Մանուկյաններն ապրում են շատ համեստ և օրվա հացը դժվարությամբ վաստակում։ Մանուկ Մանուկյանը երկու դուստր և մեկ որդի ուներ։ Շատ է սիրել ծննդավայրը, Արտաշավանը։ Ամեն անգամ ուրիշ գյուղում աշխատելիս շտապել է արագ գործն ավարտել և վերադառնալ գյուղ ու հարազատ օջախ։ Թաք մի անգամ գնաց Ռուսաստան արտագնա աշխատանքին էլ մի քանի ամսով։ Եկավ, ասեց էլ, որ ինձ սպանես, ես Հայաստանից տեղ չեմ ետա, թեկուզ ընդեղ ինձ միլիոն տան, ես էլ Հայաստանի, ես իմ հողն ու ջուրը կարոտում եմ, ասում էր, ես իմ ամբողջ աշխարհն է, ես տեղից ուրիշ տեղ չունեմ ետալու։ Ամուսինները տանեկից այգին են մշակել ու բերքը վաճառել։ Մանուկը մասնագիտությամբ շինարար է եղել, գյուղում շատերի համար է տուն կառուցել, սակայն չի հասցրել կնոջ ու զավակների երազանքն իրականացնել, նորոգել և գեղեցկացնել իրենց տունը։ Մեկս մեկիս ուժ էինք տալի, շատ ժամանակ ես էի ասում, ասում էի, այ մարդաստված մեծը։ Մտնում էինք, տներ էինք նայում, ինչ ձևի պետք է լինի, ինչ գույնի։ Կամաց, կամաց, փոքրիկ քայլերով առաջ են գնացել, երբեք չենք դժգոհե։ Մանուկ Մանուկյանը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին։ Սեպտեմբերի 27-ին այս պատերազմի լուրը լսելով կամավորագրվել է և անհամբեր սպասել ռազմաճակատ մեկնելուն։ Ընտանիքին չի տեղեկացրել որոշման մասին։ Հոկտեմբերի 18-ին զինկոմիսարիատից ծանուցագիր է եկել։ Կնոջն ու դուստրերին առանց հրաժեշտ տալու մեկնել է առաջնագից։ Պարկած հեռուստացույցի նայում, եկավ ինձ փաթաթվով գնաց։ Ինձ ու քրիկից չի թողել, որ իրեն գրկենք, ուղղակի ձեռքը վարել ու դուրս եկել։ Մանուկի եղբոր որդին, ժամկետային զինծառայող 20-ամյա Գոռը նույնպես առաջնագծում է եղել։ Մանուկը որոշել էր գտնել Գոռին, քանի որ երկար ժամանակ նրանից լուրջ չեն ունեցել։ Ասեց, իրանք չեն կան մեր գյուղի բարբար, իրանք չեն կան գտնեն, ես գետամ կգտնեմ բերեմ երեխուն, լավ չն մանկա։ Մանուկի զինակից ընկերները պատմել են, որ ժամկետային զինվորների մասին ծնողի նման հոգ է տարել, անգամ խոստացել է պատերազմն ավարտվելուն պես բոլորին տուն հրավիրել։ Գլուխը գոված է, թե գնի կսնենց համով սնգիտ թույա սարքում, որ կռիվը պրծնի, պտե թամսունք բերեմ դաշտից, սնգիտ թու սարքի նստենք հացուտենք, որ ընդեղ զանգում էր, ասում է, հիմա ես երբեք իրան Մանուկ չեմ ասել, ման չեմ ասել, մանչ, ոնց ես, լավա, ինքն էլ ինձ երբեք անունով չի դիմե, պարավ էր ասում, պարավ լավա, ամեն ինչ լավա, սաղ լավա, տուն եմ գալու։ Մանուկը 20 օր ռազմի դաշտում է եղել, վերջին անգամ տուն զանգահարել է նոյեմբերի 6-ին, բոլորի հետ զրուցել, երեխաներին էլ խոստացել է հաջորդ օրը նույն ժամին զանգահարել և ավելի երկար խոսել։ Ավաղ, հաջորդ օրը նույն ժամին ընտանիքի անդամներին է հասել Մանուկի զոհվելու բոթը։ Երբ որ իրա հետ խոսում ենք, վերջին օրն են խոսում, ինքը ասեց, որ դու ես տան տղամարդն ես։ Հիմնականում ասում եմ պապային ոչ մի բան չի լինի, որտեղ պապաս շատ զգուշ է։ Այդ օրը տարօրինակ զգացողություն ունեի, տեղս չէի գտնում։ Երբ որ իմացա պապայիս լուրը, ես չէի հավատում, ես իմ հոպաների վրա գոռացել եմ, ես իմ աղբայրոց վրա գոռացել եմ, որ ես չէի հավատում, ինչև եմ վերջին վարկյան եմ, որ ինձ չտարեն իրա մոտ։ Կինը դուստրերի և որդու հետ մենակ է մնացել, երեխաները չեն հաշտվում հոր կորստի հետ, տանը թե դրսում փնտրում ու սպասում են նրան, ամիսներով մեկուսացել են, օրերով լռել։ 9-ամյա Ավետը ինքնամփոփ է դարձել, օրեր շարունակ դպրոց չի գնացել, մայրը վիշտ մի կողմ թողած զավակներին անվերջ մխիթարում է ու շարունակում աշխատել, ապրել է պետք։ Շարունակում եմ ապրել, ես իրեն խոստացել եմ, կամաց, կամաց, խոսքով, բացատրելով, որ կյանք շարունակվում է, սկսեցինք հաղթահարել, մի քիչ տղաս է ագրեսիվ, ընդհանուր երբեք չի արտվա հայտվե, որ ես պապային կարոտում եմ, ես ուզում եմ, որ պապան տուն գա։ Մի մեջ, որ իմ քրիկները իմ մամա չտեսնեն, ինչ որ մի տեղ եմ գնում, նստում եմ ու հանգստանում եմ։ Երբ որ դպրոցից գալիս է, տան դուռը բացում է, շատ ուրախ դեմքով բացում է, այդ ժամանակ հասկանում եմ, որ ինքը ինչ-որ բանի է սպասում, որ տան դուռը բացի ու պապան տանը լինի։ Մամայրը մի ամիսը իրան էի տենում, իրան տենում էի տան մեջ, ստեղ նստած իմ տեղում։ Մաման փորձում է բացել ռազմին, բայց
Պապայն ուրիշ էր։ Տիկին Թագուհին պատմում է, որ դուստրերը հոր հետ ավելի շատ էին կապված։ Ժամերով զրուցել են, տարբեր թեմաներ քննարկել ու բանավիճել։ Այնքան կապված են եղել, որ ինքը տունը չէ լինում, մենք իրեն կարոտում ենք։ Որ մտնում էր տուն, վազում էին, փաթաթվում էին կամ թռնում էին վզովը։ Հիմնական ու ամենամեծ խորհուրդը եղել է, որ ճիշտ ապրեք, մարդ մնացեք, միշտ է դեր ասում։ Միշտ պապայիս ձայնը իմ ակաժների մեջ է, ես լսում եմ իր ձայնը։ Մամաս միշտ ասում է ժամանակը բուժմա վերքերը։ Անելու եմ ամեն ինչ երեխեքի համար, որ երեխեքը ոչինչի կարիք չզգան ու երբեք չզգան, որ ինքը չկա։ Ինչ ես իր ասում։ Որին պապան գա։ Մանուկը բնություն շատ է սիրել, հանգստյան օրերն անցկացրել է անտառում, սարեր է բարձրացել, ուտում վերադարձել դաշտային ծաղիկներով, հաճախ կակաչներով։ Հիմա էլ Ավետն է մորն ու քույրերին կակաչներ նվիրում։ Գոհար Աթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։